Ամբողջ ինդուկտիտումը Կաթիվի 12 հեռուստային կերության օբյեկտիվ լրատվական թողարկումը տաղավարում աշխատում է Սոնա Տոնակայանը։ Այժմ ներկայացնենք օրվա կարևոր լրահոսը։ Օգոստոսի 17-ը և 18-ը Հայաստանում հայտարարված են ՍԿՕ օրեր։ Որոշումը ստորագրել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Սուրմալու առևտրի կենտրոնում 2 օր առաջ որոտացած պայթյունի հետևանքով առնվազն 16 զոհ կա, 3 անհետ կորած, 60-ից ավելի քաղաքացի տուժել է պայթյունից, դիմել տարբեր բժշկական հաստատություններ։ Ախալքալակից Արտյոմ Այվազյանը Ռուսաստանում տեղի ունեցած բազկամարտի առաջնությունում չեմպիոն է դարձել։ Ախալքալակցի մարզիկ Արտյոմ Այվազյանը Ռուսաստանի Կրասնոդարի երկրամասում օգոստոսի 13-ին կայացած Կուբանի երկաթյա ձեռքերը բազկամարտի առաջնությունից վերադառնում է հաղթական մեդալով։ Արտյոմն արդեն երկար տարիներ զբաղվում է բազկամարտով և մարզումների և հոգով իր դաստիարակին համարում է եղբորը Ադամ Այվազյանին։ Մարզվում եմ Ախալքալակի հին մարզատահրիճում, հիմա հիմնականում մարզվում ենք երեքով, եղբայրս, ես ու Արմեն Քևնաքսեզյանը, աջակցելով միմյանց, ասում է Արտյոմ Այվազյանը։ Արտյոմը հանդես է եկել 70 կիլոգրամ քաշային կարգում և մրցել 5 մարզիկի հետ, հաղթել ու գրավել պատվավոր առաջին հորիզոնականը։ Բաթումի ախալցխա ճանապարհի երթևեկությունն արգելված է։ Վրաստանի ճանապարհային դեպարտամենտի տեղեկատվության համաձայն Բաթումի Անգիսա Ախալցիխե ճանապարհի 125-րդ կիլոմետր հատվածում ժամանակավորապես արգելված է երթևեկությունը։ Բաթումի Ախալցիխա հանրապետական նշանակության ավտոճանապարհի 125-րդ կիլոմետրում շինարարական աշխատանքների շրջանակներում առկա է ճանապարհի երթևեկելի հատվածը վնասելու վտանգ, այդ իսկ պատճառով նշված հատվածում մինչև համապատասխան միջոցառումների ձեռնարկումն արգելվում է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների երթևեկությունը, ասված է հաղորդագրության մեջ։ Վրաստանի կառավարության նոր ծրագրով կվերակառուցվի 80 և կվերանորոգվի 320 դպրոց։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլի նախաձեռնությամբ մեկնարկում է կառավարության լայնածավալ ծրագրի իրականացումը։ Այս տարվա սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին կսկսվի 800 դպրոցի շինարարական վերականգնման առաջին փուլը, իսկ շինարարության համար մրցույթ կհայտարարվի 80 նոր դպրոցի կառուցման և 320 դպրոցի վերականգնման համար, հայտնում է կառավարության Facebook-յան էջը։ Հարցի առնչությամբ վարչապետի գլխավորությամբ տեղի ունեցել աշխատանքային խորհրդակցություն, որի ընթացքում կրթության և գիտության նախարար Միխայել Չխենկելին և կրթական և գիտական ենթակառուցվածքների զարգացման գործակալության տնօրեն Լևան Սուխիտաշվիլին քննարկել են նախագիծը կառավարության ղեկավարի հետ։ Նախագծի համաձայն մնացած 400 դպրոցների վերականգնման համար մրցույթը կհայտարարվի 2023-ից 24 թվականներին, իսկ մինչև 2026 թվականի վերջ ընդհանուր առմամբ կկառուցվի և կվերականգնվի 800 դպրոց։ Նշվում է նաև, որ նոր դպրոցների վերականգնման և կառուցման ընթացքում նախատեսվում է դրանք վերազինել ժամանակակից չափանիշներով, մասնավորապես կկազմակերպվեն ժամանակակից լաբորատորիաներ, կկառուցվեն սպորտային ենթակառուցվածքներ, ինչը շատ կարևոր է երիտասարդների շրջանում առողջ ապրելակերպի հաստատման ուղղությամբ։ Բոլոր դպրոցներն ամբողջությամբ կհարմարեցվեն կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող աշակերտների համար։ Կրթության գիտության նախարարը նշել է, որ կրթության մասին հոգալը կառավարության ռազմավարական առաջնահերթությունն է։ Ծրագրի արժեքը 1 միլիարդ լարի է։ Այժմ եղանակի մասին։ Վաղ նախալքալակում տեղումների հավանականությունը 7% է։ Ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը կբարձրանա մինչև 28 աստիճան ջերմության, երեկոյան 11 աստիճան ջերմություն է սպասում։ Օբյեկտիվի լրատվության համար այսօր այսքանն ենք նախատեսել։ Խաղաղ և առողջ մնացեք, կհանդիպենք։